իմ ելույթը ավելի շատ հարց է ուղված զեկուցողին, հարցին չհասցրեցի, խնդիրը հետևյալում է, ես ընդունում եմ, որ Երևանի կենտրոնը պետք է բեռնաթափել և կենտրոնում այլևս պետք չի եկամտային հարկի վերադարձ, բայց մնացած մասերի հետ կապված խիստ կասկածներ ունեմ և կարծում եմ, որտեղ հաշվել է պետք, ինչը պետք է հաշվել, տարիներ շարունակ մեր կառուցապատողները որպես սահմանային գիծ ընդունել են, որ 1 քառակուսի մետր $500 կձևակերպենք, մնացածը $1000 և $500 արձր կստանանք սև ճանապարով և դրանից մենք քիչ հարկեր ենք ունեցել, սա չի նշանակում, որ դա իրական արտահայտում է հարկերի իրական վիճակը, այսինքն եթե եկամտային հարկը հանենք, բայց դրա փոխարեն աշխատի արդեն բանկերովությունը որպես շոգեքարշ, իր հետևից տանը տնտեսության բավականին շատ ճյուղեր, իմ կարծիքով մենք շտապում ենք այս օրենքը ընդունել, կարելի առնվազն 5 տարի սպասել այդ բումը լավ կայանա ամբողջովին, թարմացվի նաև մեր աչափնյակի բավականին, դեռ գիտեք հոսունությունը ահռելի թվով բնակարաններ հոսունության տակ են, պետք է դրանք անպայման նորը կառուցել և այդ հաշվարկը խնդրում եմ 1 անգամ ևս հաշվել և ներկայացնել հանրության դատի շնորհակալություն։